Սիրելի եղբայրներ եւ քույրեր, Փառքաստծուն այս քանչելի հնարավորության համար, որ ունեցանք մենք ամբողջ շաբաթվա ընթացքում խոսք երկնքից հաղորդաշարի միջոցով խորհել Աստծո սիրո մասին, որը արտահայտվում է գործերով։ Առաջի Կորինթացիների 13-րդ գլխի 13-րդ համարի մեջ մենք կարդում ենք. Եվ հիմա մնում է հավատ, հույս, սեր, այս երեքը, և սրանցից մեծագույնը սերն է։ Երեք բան է մնում հավատ։ Ինչ է հավատ? Հավատը դա վստահություն է, վստահություն այն բաներին, որ մենք չենք տեսնում, բայց մենք վստահ ենք, համոզված ենք 100%, և մեր համոզմունքը հիմնված է Աստծո խոսքի վրա, որը ճշմարտություն է։ Հույս, այո, մենք ունենք սքանչելի հույս, մի հույս, որը մեր Աստծո վրա է, մի հույս, որը մեզ մի օր բերելու է հավիտենականություն Աստծո թագավորության մեջ։ Եվ մեկ բան, սեր, և հիմա մնում է երեք բան, հավատ, հույս, սեր, այս երեքը, և սրանցից մեծագույնը սերն է, այո, սրանցից մեծագույնը սերն է, պիտի գա մի օր, մի ժամանակ, երբ որ մենք Աստծո ներկայության մեջ պիտի լինենք, և անհրաժեշտություն չպիտի լինի հավատքի այն իմաստով, որ մենք արդեն իր կողքին կլինենք։ Այսօր անհրաժեշտ է այդ վստահությունը, հույս, այո, այդ հույսը, հավիտենական կյանքի հույսը, բայց մի օր մենք պիտի մտնենք երկնային Երուսաղեմը, և այդ հույսը պիտի իրականանա։ Բայց սերը, սերը, որի մասին գրված է, որ Աստված, սերը, այսինքն Աստծո բնությունն է դա, այս երեքը, այս երեքից, սրանցից մեծագույնը սերն է, և դա պատահական չի, սա մնալու է հավիտյանս հավիտենից։ Թույլ տանք Սուրբ Հոգուն այս մնայունը, այս հավիտենականը մեր մեջ զորացնի, շատացնի, բազմապատկի, ավելացնի, և ամենակարևորը, հիշենք, որ այս աստվածային Սուրբ Սերը Աստծո սրտի ցանկությունն է, որպեսզի իմ և քո առօրյայի մեջ կատարվի, գործի մեջ դնվի։ Եվ հիմա մնում է երեքը, երեք բան է մնում, և հիմա մնում է հավատ, հույս, սեր, այս երեքը, և սրանցից մեծագույնը սերն է։ Ամեն։